Միկոնյանց փողոցում ենք, 36 կոտորակ 3-եր, 4-եր, գոնե վարդավարին ես աղպը տանեն, ես տոշակն էլ երևի որ գիշեր գան քնեն քաղաքապետարանից. Ես քանի օրա չի տարվի, բնակիչներն ասում են, հեն ռուսները, մենք այստեղ վարձով ենք մնում, մուսր, սե մուսր ասում է. Գրած աղբի տեղը աղբամանը, բա որ աղբի համանը լծված է, խեղջ ժողովուրդը որդ է լծի աղբը։ Վարդավարի օրով Kamin tanım ağabey. Nay. Nay, kamin ağabey taraf. Çakı çırıvan. Vartavari yoru martık cüren lıçın. İrar veras de kamin zibilna tanım. Nay. Kamin bons taraf. Turistler, turistlerin genelmen. Mesela Lisakovi, Tabrotsi Harevan uçam. Ես ապակիները ստեմ մի ամիտ երեխեքը կպնեն։ Ես ապակիները ստեմ մի ամիտ երեխեքը կպնեն։ Ապացնը մեզով խորոշի չանում,
Sangen kaka kapitan asangen 12 աթորների կինոյի իսկական աթորը ստեղ ամ ոսկին ստեղ է եկեք համ մաքրեք աթորնել տարեք